Դեբետ գետում շանթի լրագրող Արմինե Ճաղարյանի մահվան դեպքով դատարանը որոշում է կայացրել, ով է մեղավորը։ 2022 թվականին Դեբետ գետն էր ընկել ու մահացել լրագրող Արմինե Ճաղարյանը։ Արմրու լրատվականը հայտնել էր, որ Վարդուհի Անանյանին մեղադրանք է առաջադրվել այն բանի համար, որ նա հանդիսանալով Visit Lorry ՍՊ-ի տնօրեն եւ հրահանգավորումների անցկացման պատասխանատու անձ Դեբետ գետի վարարման ընթացքում գետի վրա կազմակերպել է ռաֆտինգի ծառայություն, որպես թիմի անդամներ ներգրավել է սիրողական անձնակաց, սանվանված կարգով չի նշանակել պատասխանատու անձ, ուսուցում եւ հրահանգավորումների չի անցկացրել, ինչի հետևանքով 2022 թվականի մայիսի 9-ին ժամը 15:30-ի սահմաններում Դեբետ գետի Քոբայր Սահանահին կայարան հատվածի 3-րդ կիլոմետրում ռաֆտինգելու ընթացքում քարին հարվածելու հետևանքով Արմինե Ճաղարյանն ընկել է գետը եւ ջրահեղձման արդյունքում մահացել։ Գործը մտել էր Լոռու մարզի ընդհանուր իրավասության դատարան։ Եվ ահա 2023 թվականի նոյեմբերի 23-ին ՔԿ-ն հայտնել էր, որ Լոռու մարզի Դեբետ գետում հեռուստալրագրող Արմինե Ճաղարյանի մահվան դեպքի առթիվ քրեական հետապնդում է սկսվել եւ մեղադրանք ներկայացվել ռաֆտինգի կազմակերպված ընկերության տնօրենին։ Եվ արդյունքում Լոռու մարզի դատարանը որոշում է կայացրել եւ մեղադրյալ Վարդուհի Հովհաննեսի Անանյանին 2003 թվականի ապրիլի 18-ին ընդունված Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 279-րդ հոդվածի 2-րդ մասի 3-րդ կետով համապատասխանում է գործող Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 412-րդ հոդվածի 2-րդ մասի 2-րդ կետին ճանաչել անմեղ, արդարացնել իրեն մեղսագրվող արարքը չկատարելու հիմքով։ Ասել է, թե լրագրողի մահվան մեջ Վարդուհի Անանյանը մեղավոր չէ։ Մեղադրող դատախազը Լոռու մարզի այս որոշումը բողոքարկել է վերաքննիչ դատարան։ Այդպես էլ ըստ էությամբ առեղծված մնաց, թե ինչի հետևանքով հայտնի լրագրողը մահացավ։